հրաժարականի հարցը վերջիորեն շատ է քննարկում, հակներ այդ թեման օրակարգ վերել եւ հիմա նաեւ ուզում են հանրային հարթակ ստեղծել, որպեսզի նաեւ ԿՊ-ն էլ միանա դրան եւ ձեր հրաժարականը հայտնի միջադեպից հետո իրականություն դառնա։ Ինչպես եք վերաբերվում, որ հագից է հենց եկել այդ պահանջը, ասած, եւ ընդհանրապես հարցը ինչպես է։ Դե նախ համարում եմ, որ Լուսանցկից դուրս գալու այլ տարբերակներ կան եւ պետք է ուրիշ բան փորձեն, կրկին փորձեն։ Մնացած մեկնաբանությունները կարծում եմ ավելորդ են, որտեվ անկեղծ ասած նախանլուրջ են վերաբերվում։ Երկրորդը քաղաքական ուժը իր կշիռը վաղուց կորցրել է եւ յուրաքանչյուր նախաձեռնություն, նույնիսկ իմ հրաժարականի հետ կապված, արդեն ինչ որ առիթ կարող է ստեղծել, որ ակտիվանան, ես ուրախ եմ, որ իրանցել եմ առիթ տվել, որ իրանք են ինչ որ քաղաքական ակտիվության թեմա գտնեն, թե պետք կարելի էր օրինակ Լաչինի միջանցքի հետ կապված ինչ որ հարթակ ստեղծել, միջազգային իրենց նախկին հորցը, որը որ կա, թե չկա, չգիտեմ, օգտագործեին, բազմաթիվ հարցեր կան, բայց իրանք ամենալուրջ ու ամենա կարևոր թեման ընտրեցին թերևս վերջի ժամանակահատվածի։ Ես շնորհավորում եմ իրենց, որ իրանք Լուսանցկից դուրս գալու այդ տարբերակը ընտրեցին, եւ ցավում եմ, բայց կմնան Լուսանցկում։ Իսկ ներսում չի գեներացվում այդպես։ Ոչ, թիմի ներսում որևիցե նման բան գոյություն չունի։ Որ ձեռնտու նման լուրեր տարածելու ձեր պաշտոնախությունների հետ կապված թեման առաջ բերելու երկրի այս ցանը այն մարդկանց, ովքեր ուզում են մեր իշխանությունը թուլացնել, ովքեր ուզում են ինչ-որ ձևով տեղ գտնել, որպեսի հարվածել, ես չեմ զարմանում անընդհատ գտնվել խոշորացույցի տակ, իմ համար նոր բան չէ, հա, դժվար է, բնական է, բայց արդեն կարելի ասել ինչ-որ չափ սովորել եմ, բայց հաճախ նաև հոգնում եմ իմ աուն ազգանուն արդեն կարդալուց ու վստահ եմ, արդեն շատ մարդիկ նույնպես հոգնում են։ Բայց Facebook-ում դեր անազգանը գրել էիք, հետո չէ։ Չէ, հանկարծ, չէ, անկախ ասած հանկարծակի էր եղել, այնտեղ որ ձերքս լավ չի աշխատում, այնտեղ փորձում էի copy paste անել, այնտեղ սխալմամբ post արեցի, ինչ որ միտում չկար, ուղղակի բաներ անում, բաներ գրում, այդտեղ գրեցի, այնտեղ բայց տակ եղա։ Հա, սխալմունք էր, ոչ մի։ Կանացում են թևեր, որոնք աշխատում են ձեր դեմ, հնչում են անթուպ անուններ, ձեր խմբակցության ղեկավարի Անդրանիկ Քոչարյանի այդ թվում։ Գիտեք ինչ, մենք փորձություն անցած թիմ ենք եւ ես որևիցե թև չեմ կարող մատնանշել, պետք է ասեմ, որ ես այն եմ, որ ես կամ, ունեմ իմ անցած ճանապարհը, իմ քաղաքական հետագիծը եւ ունեմ իմ մեծ թիմը, մնացածը գիտեք ինչ, ինչ ասես ասում են, չէ, հեղափոխությունից հետո, պատերազմից հետո էլ են ասում, հեղափոխությունից հետո էլ ասում, հետո ժամանակը գցեց ամեն ինչ իր տեղը։ Ես մեկա, ինչքան էլ ով ինչ փորձի անել, ես կմնամ ես փայլակ չեմ։ Հա, չէ, նկատում եմ, ասում են Հայկ Կոնջոյանը աչք ունի ձեր աթորի վրա։ Բան եմ որակում, դա ուղղակի անիմաստ ասեկոսներ եմ որակում։ Միջադեպից հետո հարաբերությունները չի վատացել թիմակից։ Չէ, չի վատացի, իսկ բացի այդ միջադեպից ուրիշ բանից խոսելու ենք, թե գնամ, որտեղ միջադեպի համար ես կարծում եմ, այստեղ ազգային ժողովի նախագահի հետ այսքան ժամանակ ծախսել արդեն ավելորդ եմ համար։ Բանց Մոնյան, միջադեպը ունենք, անվտանգային հարցերն առաջանանք, երեկ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները տարատեսել մեկնաբանությունների առիթ տվեցին եւ անգամ ինդիմատիրները կարծում են, որ ուղիղ հայտարարություն հնչեց այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը համաձայն է Արցախը ճանաչել Ադրբեջանի մասը կազմում։ Դուք ինչ եք կարծում, արդյոք երբևէ եթե այդպիսի հայտարարություն լինի, նույնիսկ այդ պահին կմնաք թիմին հավատարիմ եւ ընդհանրապես երեկվա հայտարարությունը ինչպես է դնում։ Իմ մասին եք հարցնում։ Եվ ձեր եւ հայտարարություն։ Ես ինձ որովիցե ձեւով պետք չի տարանջատել երբևիցե իմ թիմից, ես ու մեր թիմի անդամները առնվազն նեղ կազմը ամեն ինչի տեղյակ է եւ ամեն ինչ քննարկում է եւ համարել, որ այդ ինչ-որ հայտարարություն, որը կարող է ինչ-որ մեկի կարծիքով լավը չլինել կամ բան լինել, դրա պատճառով ինչ-որ բան ունի բացառում։ Եթե այդպեսի իրավիճակում, որ ինչ իրավիճակ։ Եթե իշխանություն Նիկոլ Փաշինյանը գնա այդ ճանապարհով, ո՞ր ճանապարհով։ Արցախը ճանաչի Ադրբեջանի մասին, ինչի մասին երեք պարբերաբար ասում էր։ Դուք ինչ եք կարծում, սովորաբար այդպես քննարկում գնացել են եւ դուք դուրս կգաք այդ հայտարարությունը։ Մենք քննարկում չենք։ Մենք քննարկում չենք ունեցել, որի մասին դուք տեղյակ չեք։ Բոլոր քննարկումները, բոլոր կարծիքները վարչապետի կողմից, իմ կողմից, մեր մնացած գործընկերների կողմից բարձրաձայնվում են։ Եվ մեր թիմը մեծ առումով, դա Հայաստանի Հանրապետության ժողովրդն է, որը որ ձայն է մեզ տվել։ Եվ այդ հարաբերություններն է կարևոր մեր մոտ պահպանել։ Եթե ժողովուրդը ասի, չէ, գիտեք ինչ,
ձեր տեսլականը մենք չենք ընդունում, մենք կհեռանանք եւ կզիջենք տեղը այն ուժին, ում տեսլականը ժողովուրդը կընդունի, բայց տարանջատել մի նախադասությունով փորձել ասելիս որ սենց է լինի, որ նենց է լինի, մի քիչ անշնորհակալ գործ է, էլի։ Այն ինչ որ, չտեսեք, այն երեք վարչապետը ինչ ասել է, ես դրա տակ ստորագրում եմ։ Բառացի ամեն ասացի տակ ես ստորագրում եմ, ես գիտեմ ինչ է ասվել, ես գիտեմ ինչի համար է ասվել եւ ամբողջությամբ սատարում եմ եւ մեր թիմի մեջ չկավ գետ մեկ մարդ, որի հետ ես խոսակցություն եմ ունեցել եւ ինքը ասել է, գիտեք, ես որ վարչապետը ասեց, մի տեսակ տարունակեր, նորեր կամ անհասկանալի։ Վարչապետի հայտարարությունից հետո զուգակցեց նաեւ Ալիևի հայտարարությունը, ըստ որի Արցախի բնակիչները կամ պետք է ընդունեն Ադրբեջանի քաղաքացիություն կամ ստիպած լինեն լքել իրենց բնակության վայրը, ինչպես եք մեկնաբանում այս հայտարարությունները, որովհետեւ զուգակցեց հենց վարչապետի հայտարարությանը։ Դե ագրեսիվ եւս մեկ անգամ աշխարհին ցույց դրեց հայատարարությունը և իր այդ, այսպես ասած, կառավարման ձևի հետևանքները, ոչ ազատ երկիր լինելու հետևանքները և իր որպես միջազգային գործընկեր բանակցելու, խոսելու և աշխատելու ոճը միջազգային բոլոր հանդիպումների ժամանակ, միջազգային բոլոր խոսակցությունների ժամանակ կա մի քիչ այլ իրողություն։ Ես կարծում եմ, որ այդ հայտարարությունները բնական է բացասական եմ գնահատում, անընդունելի եմ համարում եւ համարում եմ, որ կարծում եմ այնուամենայնիվ այդ հայտարարությունը կարելի ասել զուգահեռ է եղել, այլ ոչ թե վարչապետի ելույթից հետո է եղել, որովհետեւ բեմականացումը եւ այլ, ես վստահ եմ, իմանալով այդ երկիրը բավականին տենց ուսումնասիրելով, հասկանում եմ, որ նկարել են, տենց մտածել են, երբ երթեր տան, ոնց անեն, կարծում եմ չպետք չի իրան կապել վարչապետի ելույթի հետ, ու ավելի շատ դա միտված էր ներքին, իմ գնահատմամբ ներքին օգտագործողին եւ մեզ եւս մեկ անգամ ինչ որ բան պարտադրելու փորձ անելու տարբերակ էր, որը որ կարծում եմ մեր կողմից արձագանք կտեսնի ինչ որ ձևով խոսակցական ԱԳՆ-ն կարձագանքի դանակատի ու չեմ կարող ասել, չեմ բացառում, որ որևիցե ձևով մենք արձագանք կտեսնենք, բայց չեմ քննարկի, չեմ կարող ասել։ Պաշտոնյան 3 պաշտոնապես հաստատվեց, որ փաստորեն այդ ադրբեջանցին է սպաներ Զանգեզուրի պղնձակում մոլիբդենային կոմբինատի կասկածվում է, նա խոստովանել է այդպես նշված, կապ չունի մարտի միջև վճիր չլինի, մենք Ադրբեջանը չենք։ Շատ լավ, ըստ դատախազության այդպես էր նշված եւ ամեն դեպքում նա փաստորեն մեղադրվում է նրան սպանելու մեջ եւ նա օրը շարունակ շրջել է, Սիսիանից գնացել է Կապան եւ այս առումով, երբ մենք բարձրաձայնում էինք իշխանության ներկայացուցիչների կողմից, ասում էին, որ ավելի մի խտացրեք իրավիճակը եւ մեկը ասում էին ադրբեջանցին, որովե հարց, որովե անվտանգային խնդիր չի կարող ստեղծել, բայց փաստորեն ստեղծեց։ Հիմա այստեղ իշխանության պատասխանատվությունը դուք չեք տեսնում։ Տեսեք, բազմաթիվ դեպքեր են եղել ու կարող են լինել, եղել են, որ մեր քաղաքացիները, սկսած հովիվներից, վերջացած ինչ որ մի զինվորի, էլի մտել է շատ երկար Ադրբեջանի տարածքով, Ադրբեջանի տարածքով շրջել է, կորել է, ինչ որ պահի բռնվել է։ Բայց մարդ չես բռնում։ Դե որտեվ, դե մենք մի քիչ ուրիշ բնավորություն ունենք, կարող ենք մի ստիպեք ինձ գնահատականներ տալ, միևնույն ժամանակ խոսքը վերաբերում է նրան, որ ասում եք, ոնց է մտել եւ այլ, ասում եմ, այդ տարածքներում, այդ բաներում շատ հաճախ է լինում, դա կարա լինի Հայաստանից մտած ինչ որ մեկը, Արցախից այդ տարածք մտած ինչ որ մեկը, մի հոգի եւ տենց մոլորվի, կորի, եւ ես չեմ կարծում, որ մենք դրանով պետք է չափենք մեր կամ հարևան երկրի անվտանգության համակարգի աստիճանը, ուստի չենք կարող դրանից նաեւ բխեցնել պատասխանատվության աստիճան։ Բռնեցին, չէ, հա, իր հանցագործությունը ենթադրաբար ինքը արել է, բնական է, բայց ասում եմ, այդ մեծ տարածքների հարյուրավոր կիլոմետրների մեջ ինքը, ես որքանով հասկանում եմ, ինքը դեզերտիր է, ինքը փախել է եւ տենց բան ճանապարհներով եկել, ուզեցել է անցնի դեպի Ադրբեջանի կողմ, Նախիջևանից դեպի Ադրբեջանի, որ իմ ինֆորմով վստահ չեմ, որ ամբողջությամբ տիրապետում եմ, ուզեցել է անցնի եւ դա է նպատակը եղել։ Կարող է այս դեպք էլի լինի, թե մեր կողմից, թե հակառակ կողմից, բանն է։ Հա, ի՞նչ կապ ունի դա։ Լավ են դարել, սանել ենք նայերին։
ինչ ասեմ, գլուխը պատով է տվել, ինչ ասեմ դրանց օրը։ Սրիկա է, բան չունեմ ասելու, ավելացնելու բան չունեմ։ Հարցը նրա մասին էր, արդյոք դա անվտանգային համակարգի որակին է վերաբերվում եւ արդյոք դա պետք է պատասխանատվության ենթարկվի։ Ես ասում եմ, որ դա անվտանգային համակարգի հետ համեմատել եւ զուգահեռներ անցկացնել, այդ չի, իհարկե պետք է ուշադիր լինել, որ ընդհանրապես որևիցե մեկը չսողոսկի, բայց հարյուրավոր կիլոմետրների մեջ, ասեմ, մերոնցից հովիվներ են գնացել, մոլորվել, շատ երկար ներս են գնացել, նույնիսկ մեքենա է եղել, ես դեպ գիտեմ, որ սխալմամբ այլ ճանապարհով մտել է եւ բավականին խորացել է Ադրբեջանի տարածքի մեջ, ինձ որ կարծում եմ այդ մասով եկեք։ Ադրբեջանը պահանջում էր հետ վերադարձնել այդ զինվորներին, ինչը պատրաստվում անել։ Մենք պահանջում ենք, որ մեր գերիներին հետ վերադարձնեն արդեն շատ երկար ժամանակ, կհասկանանք, քննարկենք ոչ թե իրանց պահանջը, այլ կհասկանանք, քննարկենք հետագայում, նաև ենթադրում եմ, որ ինչ-որ իրավական հետևանք պետք է լինի, կհասկանանք, քննարկենք բանկան, բայց ես ասեմ, ես պահանջում եմ, որ Ադրբեջանը 33 մեր գերիներին օր առաջ հետ վերադարձնի եւ դա անում եմ, եւ դա անում եմ բոլոր միջազգային հարթակներում, կարծում եմ դուք տեսնում եք եւ դրա հարաբերակումները շատ են։ Պարոն Սիմոնյան 3 Նիկոլ Փաշտյանը նաեւ հայտարարություն արեց, որ խմբակցության նիստից ինչ որ ձայնագրություն է եղել, որը տրամադրվել է այլ ուժի, ձեր կարծիքով ո՞ւմ նկատի ուներ։ Ես չեմ ուզում դա մեկնաբանել եւ համարում եմ, որ այն ինչ որ արվել է, այդ ձայնագրություն հրապարակելը, ձայնագրություն տրամադրելը, դա շատ վատ քայլ է, դա չեմ ուզում որակումներ տալ, բայց շատ վատ բան է։ Ես ոնց կարող եմ, թե ես ապացույց, ես վստահություն չունեմ, թե ում մասին է խոսքը, կամ արդյոք եղել է, ես ոչ զրուցել եմ դրա մասին վարչապետի հետ, ոչ էլ կարծում եմ դա հարց է, դա հարց է առանց մեկնաբանության, այլ հարցեր կան։ անվտանգության համակարգը, անվտանգությունը Հայաստանի քաղաքացու, եւ որը ամեն պահի սպասում է, թե երբ է թուրքը այսինչ ադրբեջանցին այսինչ գյուղը վերցնում, այսինչքան առաջ գալիս, դուք չեք տապալել այդ արդյոք այդ ոլորտը անվտանգությունը։ Հիշում եք պատերազմից հետո ասում էին, որ պետքա բանակցող փոխվի եւ մենք չենք կարողանալու բանակցել, եւ անմիջապես պատերազմից հետո շատ էին խոսակցություններ այն մասին, որ նոր պատերազմը սկսվելու եւ այլն, բայց արդեն 2 տարի է մենք կարծում եմ միջազգային հարթակներում եւ բանակցային առումով բավականին մեծ առաջընթաց ունեն ու վերջացնեմ միշտ եմ եղել այդ ծողացող, թե ձեզ թվում է մինչեւ 2020 թվականի ծողացող պատերազմը չի եղել, գիտեք քանի զոհեր է, քանի զոհ ա եղել, այսպես ասված այդ խաղաղ տարիներին, հա, ճակերտավոր տարեկան հրապարակեք, քանի զոհ ա եղել, այդ ծողացող պատերազմը չի եղել, ծողացող պատերազմը։ Երևույթն հարց 150 ավարտեցիք, նկատել եք, որ ես ձեր գործընկերոջ հարցին եմ պատասխանում, հաչե չկա, հավելում չէ, ես չէի ավարտել, ես եմ նեղում, որտև հարցի միտքը կտրվում է, տենց էլ ասում, հաջորդ անգամ ձեզ թույլ չտաք, ինչ վերաբերվում է, ինչ եմ ես կարծում, գիտեք ինչ ես կարծում եմ, ոչ, որովհետև այն պայից, որ երբ որ սկսած ես կարծեմ, որ այո, ես կդուրս գամ քաղաքականությունից, հրաժարական կտամ, կդադարեմ քաղաքականությամբ զբաղվել, իսկ իմ ու ձեր կամ անդիմադիրների կարծիքի մեջ դեռ գոյություն ունի Հայաստանի Հանրապետության կարծիքը, որը որ որոշիչ է, այն պայից սկսած, երբ որ իրանք կորոշեն, որ ձեր ասած ավելի իրականությանը մոտ է եւ պետք է այլ մարդ ղեկավարի, իրենք կատարեն իրենց ընտրությունը, փառկաստու իրենք այդ ընտրության հրավունքը ունեն։ Պարոն Սիմոնյան, դուք բայց Հայաստանի քաղաքացին դուք ասել եք, մենք գալիս ենք խաղաղության նորակառուցում, բայց խաղաղություն չեք վերել, այ Հայաստանի քաղաքացին դες խաղաղության համար է մանդատը։ Բարի, մենք խաղաղություն ենք վերել, խաղաղություն ենք վերում եւ խաղաղության ուղղությամբ ենք աշխատում, երբ որ իրանք մեր աշխատանքից դժգոհ կլինեն, մենք իրենց հետ կապի մեջ ենք, իրանք մեզ կասեն, մենք կհեռանանք։ Իսկ ընդդիմադիր լրատվամիջոցների, ընդդիմադիր գործիչների գործը այն է, որպեսի մեզ մեղադրեն, որպեսի ասեն, որ այո, մենք մի բան ենք ասել, մի բան է ստացվել, բայց ասում եմ, կրկին, գոյությունը մեկ դատավոր եւ այդ դատավոր եւ որոշիչ, որոշողը Հայաստանի ժողովուրդն է։ Այլ հարցեր կան, շնորհակալություն։